Տեղյակ եք, որ TRIP կոչվածի շրջանակներում Փաշինյանի կառավարությունը պատրաստվում է Սյունիքում հողեր տալ օտար բաժնետիրական ընկերության։ Հիմա կասեք, ես ինչ ես ասում, բացատրեմ հեսա։ Այն ընկերությունը, որը պատրաստվում է ստեղծվել այդ հայ-ամերիկյան ընկերությունը, որում Հայաստանը ընդամենը 24% մասնաբաժին է ունենալու, Փաշինյանի էկոնոմիկայի նախարարը հարցազրույցներից մեկում, հեսա ներքևում կտեղադրեմ, կնայեք այդ հատվածը, ասում է, որ իրենք սկզբի փուլում գումար չեն ներդնելու հավանաբար, այլ տարածքներ են տալու, այսինքն այդ ամբողջ երկայնքով ենթադրվում է այդ հողերը կներդնեն այդ ընկերության մեջ և քանի որ այդ ընկերության մեծ մասնաբաժին է պատկանում ԱՄՆ-ին, ի սկզբանե ստացվում է, որ ինչ-որ 200 միլիոն ներդրման դիմաց, որը ինքն է հնչեցնում այդ թիվը, այդ տարածքները տալիս են ԱՄՆ-ին։ Այսինքն այդտեղ հավանաբար կտան մի 100 տարվով կառավարման, էլի, ի սկզբանե նշանակում է, որ այդ տարածքները այլևս չեն լինի մեր որոշումների իրավասության ներքո, ինչքան էլ որ կրկնում այդ փաստաթղթերում այդպես գրած է։ Ուրեմն սրա հետ կապված մի պատմություն ինձ հիշեցրեց այս ամենը, այն ժամանակ, երբ ինքս պետական համակարգում էի աշխատում և ներդրումների քաղաքականության վարչությունն էի ղեկավարում, դա կարծեմ 10-11 թվականներն էր, էկոնոմիկայի նախարարություն։ Մի ծրագիր էր եկել, գաղտնի փաթեթով ներդրումային ծրագիր։ Հիմա կզարմանաք ինչու եմ պատմում, որտեղ իրավունք չունեմ պատմելու, բայց քանի որ այդ իրավունքի սահմանափակումը վերացել է, ինչու, քանի որ այդ ծրագրի սեփականատերը, ով նախաձեռնել էր, մի հրեա մարդ, որը իր քաղաքացիությամբ ամերիկացի էր, ազգով հրեա, նստում էր Էմիրություններում կարծեմ, որը ընկերություն էր բացել, անունը Ռասիա Ֆզե, որը ուզում էր հյուսիս-հարավ երկաթգիծ Հայաստանում կառուցեր, այսինքն Պարսկաստանով դուրս գար Վրաստանով ծով դեպի, և ընթացքում կառավարությունը, երբ հրաժարվում է այդ ծրագրից, որոշում է Հայաստանին դատի տալ։ Ես այս բոլոր տվյալները տակը կդնեմ կնայեք, որ իմանաք, որ բացարձակ հավաստի տեղեկատվություն եմ ձեզ ասում։ Եվ Հայաստանից պահանջում էր ուշադրություն 331 միլիոն դոլար։ Դատի էր տվել կարծեմ 2018 թվականի օգոստոսին, բայց արբիտրաժը պարտվում է։ Միջազգային ներդրումների շուրջ վեճերի միջազգային արբիտրաժում էր դատի տվել Հայաստանին, հեղում անելով հայ-ամերիկյան ներդրումների այդ համաձայնագրերի վրա, ներդրումների աջակցության և պաշտպանության։ Եվ ստեղ խնդիրը որն էր, այդ փաստաթուղթը ես երբ որ նայում էի, այն ժամանակ գաղտնի բաժին էր գալի, ես էլ որպես այդ վարչության ղեկավար և պատասխանատու, ես քանիցս բացասական դիրքորոշում եմ գրել, ինչու, որովհետև առաջարկվում էր էլի այդ տարածքները, այդ հողերը ամբողջ երկայնքով տալ այդ ընկերության կառավարմանը, ես իմ քանի տասնյակ և հարյուր տարիներ, որին ես ի սկզբանե դեմ էի, քանի որ սուվերենության խնդիր էր լուրջ։ Եվ կարծում եմ կառավարությունն էլ հաջորդի որոշեց չշարունակի սա, որովհետև էլի նշածս խնդիրներ։ Հիմա ստացվում է ինչ։ Այն մի բանը, որը մենք ժամանակին ես ինքս չէի ուզում որ անել ճիշտ է, իմ որոշումների կայացման դերը մասնագիտական էր շատ փոքր, քաղաքական որոշումը այլոց էր պատկանում։ Ես էլ քաղաքական թիմի մաս չէի կազմում։ Բայց ամեն դեպքում մենք բարաջող հավարտեցինք դա, փակեցինք այդ թեման, իհարկե այդ ծրագիրը շատ կարևոր լավ ծրագիր է որ լիներ, բայց ոչ այդ պայմաններով էլի իհարկե, սրա մասին է խոսքը, և այդ 331 միլիոնը ասա էլ ասեմ դատական այդ պրոցեսը ինչով է ավարտվում, որ մեր քանի որ քաղաքացիական օրենսգիրքը 3 տարվա վաղեմության ժամկետ է տալիս, այդ հիմքով փաստաբանները կարող են այսպես ասած գործը ջրել և հակառակ մի բան 2 միլիոն, շուրջ 3 միլիոն պարտավորություն են դնում այդ հայցվորի վրա, այդ հրեայի վրա, որ Ջոզեֆ Բակովսկի, կարծեմ, անունը կդնեմ կնայեք, որը Հայաստանից այդքան փող էր ուզում։ Հիմա այս նույն պատմությունը սրանք են սարքում, այսինքն Փաշինյանի կառավարությունը ըստ այս մարդու էկոնոմիկայի նախարարի Փաշինյանի կառավարությունում աշխատող ասում է, որ տարածքներ են տալու այդ ներդրման դիմաց, այսինքն ամերիկացիները ներդրում կանեն, հայերը հող կներդնեն այդ ընկերությունում, իմ պատկերացումը սա է, այդ հող հատկացնելը, այլապես հիմա բառացի վրա ասում է հողերը հատկացնելու ենք, ուժիվ չի կարելի ընկալել և բացատրել։ Եվ ստացվում է, որ
Այդ տարածքները էլի կրկնեմ կներդնեն մի ընկերության մեջ, որի գլխավոր բաժնետերը կլինի ԱՄՆ-ը։ Այս է Ժորժ ջան, հետևեք իմեջին, ես ձեզ կմատուցեմ ինձ հասանելի ճշմարտությունը եւ կիմանաք թե երկրում ինչ է կատարվում, ինչ են անում ձեր ռեսուրսների, ձեր հողերի, ձեր հայրենիքի, ձեր պետության հետ։ Ես էլ տեսանյութը հիմա տակը դնեմ վերջում նայեք։ Ես կարծում եմ, որ թրիփի վրա ծախսված $200 միլիոն, ընդ որում Հայաստանը ֆինանսական ներդրում կարծես թե այս փուլում չի անելու, միայն հող կհատկացնենք, մնացած ֆինանսական ներդրումներ Միացյալ Նահանգների կողմը կանի, դա Հայաստանի Հանրապետության անվտանգությունը շատ ավելի, իհարկե այդպես գրոտեսկի չեմ կարող իրացել 5 անգամ, 10 անգամ թվերի, բայց շատ ավելի շատ կապահովի, քան այդքան անգամ շատ զենքը կարող էր ապահովել, որովհետև դրանից տասնապատիկ անգամ զենքեր մենք գնել ենք այս տարիների ընթացքում, բայց անվտանգությունը թե ինչքանով է Հայաստանի ապահովվել, մենք տեսանք օրինակ 2020 թվականին, 2016 թվականին կամ դրան հաջորդող 1-2 տարիներին։ Տեսակ ինչ է ասում, նաև այստեղից կարելի է հետևություն անել, որ մարդիկ ասում են ի սկզբանե խաղաղության, անվտանգության դիմաց, խաղաղության ճակերտներով դիմաց հերթական միջանցք եւ տարածքներ ենք տալիս։ Այն ինչը մենք ասում ենք, իրենք ասում են, չէ, դրա դիմաց չի, եւ հաստատի մարդը հիմա էս ասում։ Վերջը, էս է Ժորժ ջան, ես ասում եմ, այս սրանից լուծումը ձեր որոշումն է։ Հայերը միասնաբար պետք է ասեն այս ամեն ինչին ոչ, կազմակերպված խաղաղ միասնաբար։ Ու այս բղձավանջը ավարտվում է, վերջ։ Ուրիշ ձև չկա սրան, թե չէ սենց շարունակվելու է։ Լավ եղեք, եթե կարող եք։